Չի քննարկվում ռուսական ռազմաբազան Հայաստանի տարածքից հանելու հարցը։ Ալեն Սիմոնյան։ ՀԱՊԿ-ն ակնկալում է Երևանի և Բաքվի միջև խաղաղության պայմանագրի ստորագրում՝ տասմագամբետով։ Խաղաղության պայմանագրի կնքումը կօգնի նաև Հայաստանի անդամակցությանը Եվրամիությանը՝ Դիմիտրիու։ Կիպրոսը և Հայաստանը կիսում են նույն արժեքները և տարիներ շարունակ պայքարում են նույն իրավունքի համար՝ Դիմիտրիու։ Անընդունելի է, որ 2025-ին տեսնենք նմանատիպ դրսևորումներ՝ Դիմիտրիուն հայ ռազմագերիների մասին։ Երբեք չենք հրաժարվի միջուկային ծրագրից՝ Փեզեշքիան։ Միացյալ Նահանգները 22 կետանոց խաղաղության ծրագիր է մշակել՝ Քելոգ։ Իսրայելը մտադիր է վերահսկողություն հաստատել ամբողջ Գազայի հատվածում՝ Նեթանյահու։ Նիկուշոր Դանը հաղթել է Ռումինիայի նախագահի ընտրության երկրորդ փուլում։ Հռոմի պապն իր առաջին ուղերձում դիմել է աշխարհի առաջնորդներին, հորդորելով վերջ տալ բոլոր պատերազմներին։